Նորաձևությունը մշակույթի խոսուն արտահայտչամիջոց է, որն ընդգրկում է երկրի կամ տվյալ տարածքի պատմությունը, աշխարհագրությունը, ավանդույթները եւ նաեւ ժողովրդի աշխարհայացքը։ Հայաստանում գործող բրիտանական խորհրդի գրասենյակի ներկայացրած ծրագիրը բաղկացած է սեմինարներից, վարպետության դասերից եւ նորաձևության արդյունաբերության ոլորտում եվրոպական նոր տեխնոլոգիաների եւ զարգացումների շուրջ քննարկումներից։ Նպատակը հայ եւ եվրոպացի նկարիչ մոդելավորողների միջև մասնագիտական կապերի հաստատումն է, գիտելիքների փոխանակումն ու համատեղ արտադրանքի ստեղծման խրախուսումը։ Նորաձևության գլխավոր խնդիրը մարդու հագուստի միջոցով անհատականությունը շեշտելն է։ Ձեռնարկելով հայ-եվրոպական դիզայներական երկխոսությունը, բրիտանական խորհրդի հայաստանյան գրասենյակը նպատակ ունի հայ եւ եվրոպացի նկարիչ մոդելավորողների միջև մասնագիտական կապեր հաստատել, գիտելիքներ փոխանակել եւ խրախուսել համատեղ արտադրանքի ստեղծումը։ Երևանում աշխատանքն է սկսել նորաձևության ճանապարհ երկխոսություն սահմանների խաչմերուկում առաջին սեմինարը։ Այսօր շուկան շատ բազմազան է։ Ամերիկյան նորաձևությունը տարբերվում է ասիականից, արևմտաեվրոպականը հյուսիսային եվրոպականից, եւ եթե ցանկանում ես դրանցից որևէ մեկում ներկայանալ, պիտի կարողանաս համապատասխանեցնել հավաքածուն տվյալ երկրի էսթետիկային։ Օրինակ, մեր գերմանական նորաձևությունը ավելի մինիմալիստիկ է, ավանգարդ, իսկ հայկականը ցնցում է գույների բազմազանությամբ եւ հագեցվածությամբ։ Կարծում եմ, հայ դիզայներները կարող են շատ ճոխ հավաքածուներ ստեղծել։ Նորաձևության մեջ ասել նոր բան, այդ շատ դժվար է, ու երբ որ դրան միանում ա քո ազգային մշակույթը, ավելի հեշտանում ա քո աշխատանքը, որովհետեւ շատ քչերն են ծանոթ մեր հայկական մշակույթը, դրանով ինստումը կարելի է ինչ-որ շոյել եվրոպացիների աչքը։ Ինձ համար շատ կարևոր է թարմ հայացքը, ես նախընտրում եմ նախքան տեսնելը քիչ իմանալ, որպեսզի ոչինչ չխանգարի առաջին տպավորությանը։ Երեք մենք տեսանք Զատիկ ստուդիայի հավաքածուն եւ ես շատ տպավորված եմ։ Արդեն մտածում եմ, թե ինչպես կարող եմ համատեղել իմ ոճը հայկական ավանդական ոճի հետ։ Ձեր մշակույթը հարևան երկրների ազդեցությունների հետևանքով շատ հարուստ է եւ բազմատեսակ։ Մենք շատ բան ունենք իրարից սովորելու։ Միևնույն ժամանակ Լոնդոնը եւս բազմազան քաղաք է։ Կարծում եմ, մեր եւ ձեր հայացքների հանդիպումը հետաքրքիր կլինի։ Դիզայներները Հայաստանում կանցկացնեն մեկ շաբաթ։ Այս ընթացքում կկազմավորվի 5 ստեղծագործական խումբ, բաղկացած մեկական օտարերկրացի եւ հայ մոդելավորողից։ Նույն զույգերով նման սեմինարներ կկազմակերպվեն նաեւ համագործակցող երկրներում։ Ծրագիրը կտևի 2 տարի եւ արդյունքում կստեղծվի 20 կտորից բաղկացած էկլեկտիկ հավաքածու, որը յուրովի կմեկնաբանի երկրների մշակույթն ու ազգային ինքնությունը։ Այն կցուցադրվի Եվրոպայում եւ Հայաստանի 4 մարզերում։